2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի ներքաղաքական օրակարգից դուրս է մղվել սոցիալական եւ տնտեսական խնդիրների քննարկումները։ Ամեն ինչ պտտվում է անվտանգային հարցերի շուրջ, եւ եթե անկեղծ լինենք, ապա այդ խոսակցությունները մարդկանց արդեն հոգնեցրել են։ Ամեն օրվա հացի համար պայքարող քաղաքացին ժամանակ եւ էներգիա չունի մտածելու անվտանգային կամ աշխարհաքաղաքական հարցերի մասին։ Քաղաքական ուժերն էլ չեն կարողացել գտնել ոսկե միջինը, որտեղ սուր քաղաքական թեմաների կողքին կքննարկվեն եւ կպահեն ուշադրության կենտրոնում սոցիալ-տնտեսական խնդիրները։ Հայաստանի քաղաքական դաշտում այս հավասարակշռությունը 2023 թվականից պահում է Մայր Հայաստան շարժումը Անդրանիկ Թևանյանի գլխավորությամբ։ Շարժումը քաղաքական պայքարի մեջ մտավ, երբ Արցախը շրջափակման մեջ էր, եւ բնական է, որ քննարկումների կենտրոնում Արցախն էր։ Սակայն Երևանի ավագանու ընտրություններում պատկառելի ներկայություն ունենալուց հետո շարժումը ակտիվորեն ներգրավվեց նաև քաղաքացիների սոցիալական խնդիրների բարձրաձայնման գործին։ Մայր Հայաստանը փողոցում էր, երբ իշխանությունը որոշեց եռակի անգամ թանկացնել քաղաքային տրանսպորտի սակագինը։ Շարժումը դատական հայցեր ներկայացրեց քաղաքային իշխանությունների դեմ այն ժամանակ, երբ վերջիններս 13 անգամ թանկացրեցին կայանատեղիների վճարը։ Այսօր Մայր Հայաստանի ջանքերով տրանսպորտի սակագնի բոյկոտը շարունակվում է, եւ քաղաքացիները չեն վճարում թանկացված տրանսպորտի համար։ Իրավիճակն այնքան լուրջ է, որ քաղաքային իշխանությունները ստիպված եղան օրերս ընդունել իրենց տապալումը, հայտարարելով, որ քաղաքացիների բոյկոտի պատճառով չեն կարողանում հավաքագրել նախատեսված միջոցները, ուստի խոստացված տրոլեյբուսները չեն կարող ներկրել։ Սա վստահաբար մեծացնելու է քաղաքացիների դժգոհությունը, ինչը կհանգեցնի բոյկոտի ծավալների ընդլայնմանը։ Վերջապես իշխանությունները ստիպված կլինեն ընդունել Մայր Հայաստանի օրակարգը, քաղաքային տրանսպորտի սակագինը պահպանել 100 դրամ եւ եղած միջոցներով համակարգի թարմացում իրականացնել։ Կայանատեղիների հարցում եւս քաղաքային իշխանությունները տապալվեցին։ Նրանք դատարանում պարտվեցին Մայր Հայաստան շարժմանը եւ այսօր քաղաքացիները կարող են ընդհանրապես չվճարել կայանատեղիների համար, քաղաքային իշխանությունների ապօրինությունների դեպքում պաշտպանվելով դատական կարգով։ Մայր Հայաստանը ցույց տվեց, որ դա լիովին իրատեսական է։ Մայր Հայաստանի գործունեությունը մեր կարծիքով լավագույնս ցույց է տալիս, թե ինչպես պետք է լինի իրական օրակարգ ունեցող քաղաքական միավորը։ Քաղաքական, անվտանգային եւ սոցիալական խնդիրների բարձրաձայնումը պետք է չբացառի մեկը մյուսին։ Հանրությունն իրավունք ունի իր բոլոր հարցերի պատասխանները ստանալ քաղաքական ուժերից։ Այս խնդրի մասին, որը հիշատակվում է հոդվածում, իրապես կարելի է շատ ու շատ անգամներ խոսել, որովհետև մեր քաղաքական ուժերը իրականում կտրվել են ինչ որ իմաստով իրականությունից։ Այո, անվտանգային խնդիրներ իհարկե ամենասուրն են դրված եւ ամենաշատը պիտի քննարկվեն, բայց դրա ֆոնին չպիտի մոռացվի քաղաքացիների սոցիալ-տնտեսական վիճակը։ Որքան էլ այս ստախոս իշխանությունները պնդում են, թե քաղաքացիները 2018-ի համեմատ 2025-ին 50%-ով լավ են ապրում, իրականում քաղաքացիները վատ են ապրում։ Քաղաքացիները ամենօրյա ռեժիմով պայքարում են իրենց սոցիալ-տնտեսական խնդիրների դեմ։ Հիմա էլ, տեսեք, գյուղատնտեսական ամենաթեժ սեզոնն է եւ իշխանությունների անտարբերության, անգործության, հաճախ հանցավոր գործունեության հետևանքով ես ինքս տեսնում եմ, որ գյուղատնտեսությամբ զբաղվողները, հա, միրգ, բանջարեղեն մթերողները, այսպես անլուծելի վիճակում են հայտնվել, որովհետև Վրաստանն է խնդիրներ առաջացնում, Ռուսաստանում կան խնդիրներ, իսկ իշխանությունները ոչինչ չեն անում, բացի այդ խնդիրները սրելուց։